ժամանակային հոգսը մյուսների համար հաճույք։ Տնտեսության զարգացման հետ միասին ավելացել են նոր ու հարմարավետ համեցրախները, սակայն բոլորը չէ, որ առաջարկում են գեղեցիկ ժամանակակից ու շլացնող տեսականի խելամիտներով։ Ի ուրախություն երևանցիների, նոր Նորքի առաջին զանգվածում արդեն շուրջ 4 տարի գործում է նմանը չունեցող համեցրախ, որն իր տեսականիով գերազանցում է բոլոր սպասելիքները և առաջարկում գնորդներին քաղաքակիրթ առևտրի նոր որակ, ինչպես ամեն ինչ տան համար համեցրախը։ Երկհարկանի առևտրի սրահ կարելի է ասել իր հատուկ կերպարով, այն ամենահագեցածն է տեսականիով ոչ միայն այս, այլև հարագից տարածքներում։ Շնորհիվ բարձր սպասարկման ապրանքների բազմազանության տեղանքի, ամեն ինչ տան համար խանութսրահը հավակնում է դառնալ նոր Նորքի բնակիչների ամենասիրելի վայրը։ Խանութսրահում կարող եք գտնել այն ամենը, ինչ անհրաժեշտ է տան համար։ Չեխական սպաս, բոհեմյան ապակուց բաժակներ, իդեպ վաճառվում են նաև հատով, կացաներ, տապակներ ու թեյնիկներ տարբեր չափերի, օրիգինալ շքեղ արձանիկներ, պատվանդաններ, պատի և կանգնած ժամացույցներ, տարբեր չափերի ոճի ու դիզայնի լուսամփոփներ, նկարներ, ծաղկամաններ, ծաղիկներ, որոնք իդեպ չեն տարբերվում բնականից, փայտե ձեռքի աշխատանքներ կամ նույնիսկ ճամպրուկներ և շատ այլ տարբեր իրեր, որոնք անհրաժեշտ են առօրյայում։ Իսկ ջահերի տեսականին կարող է շլացնել նույնիսկ ամենակմահաճ հաճախորդներին։ Շքեղ, որակյալ ու ժամանակակից, այս տեսականին մատչելի լինելու ցած ունի նաև 10-15% զեղչ, իսկ մշտական հաճախորդների մատուցվում են հաճելի անակնկալներ։ Շատ կարևոր է նշել, որ եթե դուք գնեք այստեղից որևէ ճար և ինչ-որ ժամանակ անց դրանից որևէ դետալ համարենք վնասվեց, օրինակ ապակի հալոգեն հեռակառավարման վահանակ, ապա դուք կարող եք այս խանութրայից գնել այդ դետալը սիմվոլիկ գումարով, կօգնեն նաև տվյալ իրը նորոգելու հարցում։ Ընկերական և ջեր մթնոլորտ, բարեհամբույր ու բարյացկան վաճառողուհի, ով կօգնի ձեզ հնարավորը գտնելու հարցում և կտրամադրի ճիշտ տեղեկություն։ Գնորդներին լավագույն ապրանքի մատակարարումը այս խանութի բարեխիղճ տնօրենի հիմնական խնդիրն է, այդ պատճառով նրա կողմից մշտական վերահսկողություն է սահմանված։ Խանութը տեսահսկում է տեսախցիկներով և ապահովագրում հաճախորդների անվտանգությունը և իրավունքները բոլոր առումներով։ Ձևավորում են քաղաքակիրթ գնումների նոր մշակույթ Հայաստանը։ Ամեն ինչ տան համար խանութսրահի ղեկավարն ունի իր առանձնահատուկ մոտեցումն ու սկզբունքն այս հարցում։ Բավարարված հաճախորդը հավատարիմ հաճախորդ է, այս պարզ կանոնն է, որ պիտի ուղեցույց լինի, երբ գործ ունես հաճախորդների հետ։ Գնորդների սպասումները բավարարելու համար մենք պատրաստ ենք լսել նրանց կարծիքը և առաջարկությունները։ Տեղեկատու հեռախոսահամարներ 055 49 45 45, 091 81 11 43 և 055 81 11 44։ Բարեկիրթ առևտրի պայմաններ, եվրոպական ստանդարտներ, նոր առաջարկներ և ընտանեկան բյուջեի ու խնայողության նոր բանաձև, ամեն ինչ տան համար խանութսրահ, շրջապատեք ձեզ գեղեցիկով։